ուզում եմ հասկանամ հանրապետական կուսակցության ներկայացուցիչը ինչքան ուժ եւ եռանդ պետք է ունենա, որպեսզի գա ստեղից խոսա ստի մասին։ Ձեր ամբողջ քաղաքական կարիերան, կարելի ասել լոգոն, ղեկավարը, դա սուտն է։ Դուք դրա պատճառով իշխանություն եք կորցրել, հասկանում եք։ Դրա պատճառով սուտ խոսալու Սերժ Սարգսյանը այնքան սուտ խոսած, թե գործընկերները, իդեպ նկատի ունեմ, ռուսական կողմին, ԱՄՆ կողմին, թե ժողովուրդը, այդ ստի պատճառով ասաց հերիքա մեզ խաբես, ընտրությունները խաբում էիք, ելույթներում խաբում էիք, թեկնածություն չեմ դնելու, Արմենիկումն եմ հնարել, 99 թվին Սերժ Սարգսյանը Արմենիկումից էր խոսում, դրանից հետո, սենց ասեմ, կարելի է բաներ գրքեր գրել ստի մասին, ու դուք հələ այդ յարմարկը Չիսլավյան գալ ստեղ լուրջ դեմքի արտահայտությունով, սենց բաներ անելով, իմջած ինչ եղավ, Աղազյանի եւ Ասլանյանի հետ ձեր բանակցությունը միացան իմպիչմենտին, այդ լուրջ դարակազմիկ բանակցությունը ինչով ավարտվեց։ Էլ չեմ ասում, իմպիչմենտ էի անում 24 հոգի քվեարկեց, 34-ն չկարողացաք։ Այդ լրջությունը, որ սենց ուզում եք փոխանցեք, դուք ճիշտ եք անում, որ չեք գալի դահլիճ։ Հələ ստեղ գոնե ինչ-որ բովանդակություն ունեցող ճանապարհ անցած այնուամենայնիվ ինչ-որ միտք կա, դուք պետք է ամաչեք գաք ու ճիշտ եք անում, որ ամաչում եք։ Դուք պետք է լռեք, ձևանեք, որ այդ դուք չեք։ Մարդ կա, ասեք, որ բեղ պահի, կարող է չճանաչեն։ Դուք պետք է չգաք, դուք ասելիք չունեք։ Դուք անցել եք ազգային ժողով, որպես այն որ գնում ես խանութում մեծ սառնարան ես առնում, մի հատ թեյնիկ են նվեր տալիս, դուք տենց թեյնիկի կարգավիճակով հայտնվել եք ես խորհրդանում, ոչ ձայն ունեք, ոչ համակիր ունեք, ոչ ասելիք ունեք, իսկ ասեմ ստի մասին մի խոսացեք, սուտը եւ Սերժ Սարգսյանը նրանք բարեր հոմանիշներ են հայկական քաղաքականության դաշտում։ Ամոթ է, էլի, հասկանում եմ տենց ասելով 91 թվի, եսին որ թվի բանակցային բաներն եք ուզում, որ հրապարակվի, եկեք ձեր ղեկավարին եւ պարոն Քոչարյանին համոզեք, եկեք բանավեճի, ախի չեք գալի բանավեճի։ Ձեզ հարմար ժամանակ ես կխոսեմ, ես անպայման կխոսեմ եւ ամենացածր մակարդակի բոլոր 10 գոյություն ունեցող քաղաքական գործիչների ձեր ներկայացուցիչները, որ տարբեր մարդկանց բանի են, բանավեճի են կանչում, ձեզ թվում է դուք դրանով այդ խոսակցությունից փախնելու եք։ Ձեր դիվանագիտության հետևանքով էր, որ Սերժ Սարգսյանը այստեղից ասում էր, դե փակուղի է։ Կարող է հնարում եմ, կարող է տենց չի եղել, Google search-ով կգտնես այդ ամեն ինչը։ Հակ, ներողություն եմ խնդրում, կգտնեք այդ ամեն ինչը։ Ու այդ աճպարարության մասին խոսալուց նաև ուզում եմ մեր գործընկերներին հիշեմ, այդ որ ասում եք աճպարարություն, բառ փոխել, պարոն Արտուր Խաչատրյանը ստեղից ասում էր, ամիսներ առաջ ասում էր, ԱՄՆ նախագահը չի հանդիպել, չի տեսել, նույնիսկ չի ճանաչում, չեն կանչել, այսօր եկել ասում է, այո, ԱՄՆ նախագահի հետ վարչապետի հանդիպման կամ իսկ մեր ժամանակ բանը հանդիպել էր եւ այլ, տեղից մի խոսացեք։ Մեր ժամանակ հիմա ասում է, չեն ստորագրել, 3 հոգի չեն ստորագրել, 2 հոգի են ստորագրել։ Ժողովուրդ այդ աճպարարությունը թարգեք, ասում է, մեկ անգամ պարոն Մինասյանը ասում է, ինչ ասեց, ասում է, մի անգամյա Ցորենի ակցիա է այդ Ալիևը անձամբ ձեզ է ասել, այն ինչ որ ես լսել եմ հետեւյալը, ուղիղ խոսքով, որ ես ասել եմ, որ այս երկրի նախագահին խնդրել եմ, որ այլևս այդ բանը չկա եւ առաջինը անցելա Էս, եթե դուք այլ ինֆորմացիա ունեք, կիսվեք, հերիքա փոխեք, այսօրվա ամբողջ բանաձևի խոսակցության բովանդակության խնդիրը կանում է նրա մեջ, որ դուք ոչ մի լավ բան ոչ տեսնում եք, ոչ արձանագրում եք, բայց դա մեզ կարևոր չի, որովհետև մենք դրանով չէ, որ ընտրվելու ենք, դուք ձեր արած հայտարարության տակ եք մնում, դուք հետագայում չեք կարողանալու գաք ասեք, վայ, բա էս եղավ, վայ, բա էս փոխվեց, եւ այլը, Այս ձեր խնդիրն է, այս ձեր մեծագույն խնդիրն է, եկեք ասեք լավ բան է եղել, եկեք ասեք հա այս ինչ բանը ստացվեց, տենց բազմաթիվ օրինակներ կան, սահմանագծման բանը չի ստորագրվեց, պատերազմա Քրիստինեն Վարդանյան գոռում էր, պատերազմա, ստեղ կանած գոռում էիք, պատերազմա, ես ընդից ասում եմ, ինչ ա եղել, խես ասում, ինչ որ ինֆորմացիոն, իդեպ Ղարաբաղի դրոշը դզեք, տենց ուղակի բանով չի, պետք է հոգ տանել այն բանի համար, որի համար պայքարում ես, շնորհակալություն։ Պարոն Մանուկյան,
Ես որ սկսում եք ելույթ ունենալ, մի հատ այնց ոչ ունեք, ինձ Միմինո ֆիլմն է հիշացնում, այն որ այսօր եկաք ասեք, գնացեք այս փողոցով անցեք եւ կտեսնեք այս փողոցում դրված անվանի այս մարդու, այն Միմինոյի մի հատ տեսարան կա, որ դատարանում դատի ժամանակ այն տուժած կողմը գալիս ասում է, դե ասում է, ես ամեն անգամ անցնում եմ Բագրատյոնի մետրոյի կողքով եւ աչքերս արցունք են լցվում։ Հիմա նույնպես նայում եմ Ամբաստանյալների աթոռին եւ աչքերս կրկին արցունք է լցվում։ Այդ, հա? Հա, արդեն ամոթից, այդ ոճը, այդ հնացած, այդ էմոցիա, ես չեմ լսում ինչ եք ասում անկեղծ ասած, ես կիսվում եմ իմ էմոցիաներով, դուք ձեր էմոցիաներով եք կիսվում, ես ձեր հետ կիսվում եմ իմ էմոցիաներով։ Իսկ ես ուզում եմ մի լավ բան ասեմ ձեզ, լավ դուք հա, լավ բան արեցի, ուրախ եմ, որ գոնե մի լավ բան դուք էլ արձանագրեցիք։ Ես ուզում եմ դիմել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներին։ Հարգելի պատգամավորներ, ես գործի բերումով այնց հաստատվում, որ բոլորի ելույթները տենց ուշով լսում եմ, դուք ձեր մի մասը դուրս է գալիս ինչ-որ գործով եւ այլ, ես լսում եմ եւ ես պետք է ասեմ, որ ես հպարտանում եմ մեր խմբակցությունով։ Մենք ծանրակշիռ 5 տարվա ընթացքում ծանրակշիռ քաղաքական գործիչներ ենք այս խմբակցությունով ի հայտ բերել, ասենց ասեմ, քաղաքական դաշտը նոր սերնդի ուժեղ քաղաքական գործիչներ ունի։ Ու ես վստահ եմ, որ այս կողմում հաջորդ ընտրություններին էլ թեկուզ հայտնված քաղաքական գործիչները հələ երկար ճանապարհ պետք է անցնեն, որ իմ գործընկերների այս խոսքը բովանդակալից եւ փաստարկների վրա հիմնված խոսքին կարողանան բան հակադրել։ Ես շնորհակալություն եմ դες հայտնում, այո, բոլորիդ սրտիկ շնորհակալ եմ ձեզ, ձեր լավ աշխատանքի համար, ես վերևը նստած եմ, որ հենց ֆիլմ ասում են, չէ, Մուրադի դեմքով նստած հպարտանում եմ, ամեն մեկիդ ասած խոսքի տակ ստորագրում եմ, շնորհակալություն ձեզ, տենց լավը լինելու համար։